Պարոն Մելքոնյան, ի՞նչ է տեղի ունենում Գյումրիում, իշխանապողությունը, իշխանազավթումը, ի՞նչ պրոցեսներ է սպասվում, Բալասանյան դաշինքը, որի ներկայացուցիչն էր Գյումրու համայնքապետը, քաղաքապետը, ի՞նչ է անում, հրաժարական է տալիս, դուրս է գալիս խաղից, թե նոր ընտրությունների են գնում? Դե Բալասանյան դաշինքը 14 մանդատները հանձնեցին, այսօր իշխան տեղյակ եմ տարածքային նրական հանձնաժողովի նիստը գումարվելու այդ հարցով, իսկ Գյումրում տեղի ունեցավ հերթական իշխանազավթումը քաղաքացիական պայմանագիր հուսանկության կողմից, մենք ականատես եղանք, ինչպես իշխանությունը զավթեցին թե Վանաձորում, թե Ախուրյանում, թե Ալավերդում եւ հերթը հասավ Գյումրիում դասական իշխանազավթում։ Եվ ընտրությունների են պատրաստվում, թե ԿՊ-ն կարող է իր մանդատներով շարունակել պաշտոնավարել, որովհետև իրենք կոալիցիա են կազմել, եւ ինչ տեղի ունեն։ Այս պահին ԿՊ-ն չի կարող կոալիցիա կազմել, որովհետև 30 Չէ, ուշագիրը խզել են իրենք, դիշկանտը հիշում եմ դեկտեմբեր ամսին 23 թվականին, հիմա ԿՊ-ն 11 մանդատ ունի Գյումրիի ավագանում եւ բնականաբար չի կարող իշխանություն միանձնակ կազմել, գնալու են հաստատ արդարհերթ ընտրության։ Դաշնակցությունը պատրաստվում է հաստատ։ Անպայման դաշնակցությունը որպես քաղաքական կուսակցություն մեծ տեղակատարություն ունենք մարզում եւ հաստատ անպայման մասնակցելու ենք։ Ձևաչափը այս պահին չենք որոշել, բայց ընտրություններին, արդարհերթ ընտրություններին սպասվող անպայման մասնակցելու ենք։ Քանի որ թիմ օրենքում վերջերս փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն Նիկոլ Փաշինյանը կարող է ժամանակավոր պաշտոնակատար նշանակել համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար, քանի դեռ չի համայնքը քանի դեռ ընտրություն ավականին ընտրություն չի կատարել։ Այս խոսակցություններ կան, թե ով է լինելու, ինչ է սպասվում։ Դե խոսակցություններ կան, տարբեր անուններ են շոշափում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Գյումրու տարածքային խորհրդի նախագահի անունն է շոշափվում, ինչպես նաև փոխքաղաքապետ կար, այս պահին անունը չեմ հիշում, բայց փոխքաղաքապետ կար, վարչապետի կնոջ ազգականներից իր անունն է նաև շոշափում քաղաքի մեջ շրջանառվում, հիմա թե ում կնշանակեն, դա իրանք գիտեն, հաշվի առնելով որ արտադրության նախարարը երկար փնտրեցին, կարող է այդ պրոցեսն էլ երկար ձգեն Գյումրի քաղաքում։ Բալասանյան դաշինքի պաշտոնավարումից գոհ եք դուք։ Գիտեք, ես քննադատականներ տալու ձեռք կմնամ, այդ գյումրեցիներին պետք է հարցնեն, գոհ են թե գոհ չեն, չգիտեմ, չեմ կարող ասել։ Ավելի շատ գյումրեցիներից պետք է հարցնենք, ես ձեռք կմնամ քննադատականներից իրենց։ ԿՊ-ի հետ ուշագիր կնքեցին եւ հետո խզվեց այդ ուշագիրը, այդպես նաեւ հետ կանչվեց Բալասանյանի որդին Իրաքից, նա Իրաքում դեսպան է նշանակվել, բայց այդուհանդերձ իրենք գնացել էին հայ իշխանությունների հետ գործարքի, ու այդ գործարքի արդյունքում որոշակի ժամանակահատված պաշտոնավարեց Բալասանյան դաշինքի ներկայացուցիչը, որդին դարձավ Բալասանյանի Իրաքում դեսպան, ինչու այսպիսի իրողություններ եք հիմա արձանագրում, ինչ տեղի ունեցավ ԿՊ-ի եւ Բալասանյան դաշինքի միջեւ։ Ինչ տեղի ունեցավ իրանց միջեւ, չեմ կարող ասեմ, բայց եւս մեկ անգամ էս փաստեց, որ քաղաքացիական պայմանագիրը որպես գործընկեր հուսալի չէ եւ այս 10 եղա մնացած ցանկացած քաղաքական ուժերին, որ գործընկեր դառնալով քաղաքացիական պայմանագրի հետ կոալիցիա կազմելով ինչ է սպասվում իրանց, քրեական գործեր, հետապնդումներ, բռնաճնշումներ եւ այլն։ Իսկ ինչով է հիմա զբաղվում Բալասանյանի որդին, որը Իրաքում դեսպան է։ Տեղյակ չեմ, ընդհանրապես տեղյակ չեմ։ Ինչ պատրաստում են կրկին մասնակցել ընտրությունների։ Այս պահի դրությամբ չկա խոսակցություն իրենց մասնակցության վերաբերյալ, բայց դե քաղաքական ուժ են, երևի որևէ ձևաչափով մասնակցում։ Շանսեր, չգիտեմ, դե շանսեր կունենա, որ իշխող կուսակցություն է, իշխանական լծակներ իրան ձեռքում է, փորձելու են ամեն ձևի այդ ճնշումներով, թե վարչական ռեսուրսները, թե իրավապահ մարմինների միջոցով փորձելու են ազդել ընդրությունների արդյունքների վրա, բայց ես համոզված եմ ու վստահ եմ, որ գյումրեցիները այս անգամ շատ ճիշտ ընդրություն կկատարեն։